Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ ձեզ հանրապետության տոնի կապակցությամբ։ Այս տոնը մեզ համար առաջին հերթին փրկության տոն է։ Մենք փրկեցինք մեր վերջին հողագտորը և այդ հողագտորի վրա մնացած մեր ժողովրդի վերջին բեկորները, որքան էլ ծանր է խոստովանել, բայց դա էր իրականությունը։ Հուսահատության և առնաքամության եզրին կանգնած հայ ժողովուրդն իր մեջ ուժ գտավ մի վերջին գերբնական ճիգով կանգնելու թշնամու դեմ, հաղթելու և հետ շպրտելու նրան։ Մայիսյան հերոսամարտերը և դրանց հաղթական ելքը շատերը զարմանալի հրաշք էին անվանում։ Մենք հաղթեցինք, մենք ապրեցինք և մենք ազատագրվեցինք։ Մեր անկախությունն ու պետականությունը մեզ ոչ ոք չի նվիրել։ Մենք դրա համար վճարել ենք այնքան, որքան թերևս ոչ ոք չի վճարել։ Մենք դա արել ենք մենակ, ավելին, մենք դա արել ենք ի հեճուկս ճակատագրի հարվածների։ Մայիսի 28-ով օտարի հպատակն ու գաղթականը դառնում էին պետության քաղաքացի, դառնում էին մարդ, ով իր ոտքի տակ արդեն զգում էր ամուր հող, իսկ թիկունքում պետություն, պետություն, որի կառուցմանը պետք է լծվեր հենց ինքը, պետություն, որին պետք է ծառայեր, պետություն, որին պետք է պահանջներ ներկայացներ, պետություն, որին պետք էր քննադատեր ավելի լավը դարձնելու ակնկալիքով, պետություն, որ իր կիսամեր ժողովրդից, որի գրեթե կեսն էլ որբեր էին, պտի ստանար քաղաքական ազգ, պտի աճեցներ նոր սերունդ, վերածնված սերունդ, որ ունակ է գիտական, մշակութային և ռազմական նոր սխրանքներ գործել։ Դա պետություն էր, որ կանխորոշեց խորհրդային Հայաստանի և այսօրվա Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Սիրելի հայրենակիցներ, այս տարվա ապրիլի սկզբի ռազմական իրադարձություններն ավելի տեսանելի դարձրին մի շարք իրողություններ, թե լավ թե վատ, թե մեր ներսում, թե մեր շուրջը։ Դրանց մեջ ինձ համար ամենակարևորը մեր նոր սերունդն է, անկախության սերունդը, որ և մեզ և բոլորին ցույց տվեց, որ ինքն է իսկապես տերն ու պատասխանատուն իր երկրի։ 1918 թվականին մայիսի 28 կերտողները կարող էին միայն երազել նման կանոնավոր բանակ և նման նոր սերուն տեսնելու մասին։ Մենք դա տեսանք, նոր սարդարապատ չի լինելու, որովհետև մեծ հաշվով դա հուսահատական պատերազմ էր։ Այնտեղ կռվողներն արդեն չգիտեին, թե ինչ երկրի քաղաքացի են կամ քաղաքացի են արդյոք։ Նոր սարդարապատ չի լինելու, որևէտև կա պետություն, կա անկախության սերունդ, որ ուզում է քայլել ժամանակակից աշխարհին համընթաց և քայլելու է։ Անկախության սերունդ, որ ուզում է քայլեցնել իր երկիրն առաջ և քայլեցնելու է։ Անկախության սերունդ, որ բոլորիս ճիշտ է հասկացել մայիսի 28-ի պատգամը, դա արգասիքն այն իրողության, որ նրանց ընտանիքներում ու դպրոցներում նույնպես ճիշտ են հասկացել մայիսի 28-ի պատգամը։ Մենք որպես պետություն, որպես ազգ և հասարակություն ճիշտ ենք հասկացել մայիսի 28-ի պատգամը։ Սիրելի հայրենակիցներ, մայիսի 28-ը մեր ժողովրդի համար
անդունդի եզրից ետ վերադառնալու օրն է։ Դեպի կյանք, դեպի վերածնունդ, դեպի արարում եւ դեպի աշխատանք վերադառնալու օրն է։ Մենք վերադարձել ենք կեցե հանրապետության տոնը, փառք մեր ժողովրդին։ Ուրա պարոնայք։